կամ պետք է թուրքերի հետ միասին, թուրքերի միջոցով Եվրոպայի հետ հարաբերություններ պահել, իսկ թե ոնց են այդ միջոցները օգտագործում թուրքերը պատմության ընթացքում, մենք բոլորը շատ լավ գիտենք։ Թուրքերի ձեռը եթե կա մի քիչ հնարավորություն, իրանք դա կօգտագործեն։ Այդ կապը, որ կա այդ ցամաքային, իրանք դա կօգտագործեն մեր դեմ, կճնշեն մեզ։ Օրինակ, հասարակ բան, Արցախում ինչ արեցին ադրբեջանցիները։ Իրանց ձեռը հնարավորություն կար, իրանց միջոցով էր անցնում այդ ամեն ինչը, փակեցին, շրջափակում արեցին, դատարկեցին Արցախը։ Հիմա Արցախը հայկական պետություն էր, հայկական հանրապետություն էր, երկրորդ հանրապետությունն էր։ Հիմա Հայաստանի նկատմամբ նույն բանը կանեն թուրքերը։ Եթե թուրքերից է կախված լինելու դա, իսկ դա այդպես է լինելու, եթե բռնենք այդ եվրոպական ճանապարհը, բայց ուրիշ տարբերակ կա, չէ՞։ Կարելի է հարաբերությունները նենց պահել, որ այդ խնդիրը չառաջանա։ Այս գործողությունները հիմա ինչ որ անում են, այս գործողությունները տանելու է փակուղի, երկիրը գտնվելու է մի իրավիճակում, որտեղ այլ տարբերակ չի մնալու, քան ուղղակի տրվել թուրքերին, վերջացավ։